Երեք ադրբեջան նաև ասաց, որ եվս մի քանի տարսներ դիակ է փոխանցել հայկական կողմին այդ իրողությունը։ Արդեն հաստատել ենք եւ նշել, որ Համատարակության խորհրդի հայտարած փորձերի շրջանակ եւ բարիօթի շրջանակ։ Այ այդ հարցին էլի դիմա հաջողվել է հերացնել ադրբեջանական խմբերին, թե ինչպես գլխավոր շտաբի պետներ ասել, ասում են, որ իրենց պաշարները վերջանան, իրենք ինքնուրույն հետ գնան։ Գլխավոր շտաբի պետի առաջնագծի վերաբերյալ ներկայացրած իրավիճակից հետո իրադրության որևէ փոփոխություն տեղի չի ունեցել։ Պարոն Ջորոսյան, իրադրության դիրքային կորուստներ ունեն, տարածքային կորուստներ կա։ Բոլոր տեսակի ճշգրտման աշխատանքներ են իրականացվում եւ նյութական եւ այլ կորուստների ճշգրտման աշխատանքներ են իրականացվում, այդ աշխատանքների արժեք ավարտին պաշտպանության նախարարությունը ամփոփ տեղեկատվություն կդրամադրի։ Շնորհակալություն։ Շրջափակված մնալ իրենք դերջերմուկի ուղությամբ։ Արդեն նշեցի, որ գլխավոր շտաբի պետի իրադրության ներկայացումից հետո որևէ փոփոխություն իրադրության չկա։ Ներողություն, մի հարց էլի, ճշգրիտ տվյալներ եք ասել, պետք է լինեն նոր զոհվածների անունները հրապարակվել։ Մենք տեսանք, որ Եռաբլուր զինվորական պանթեոնում արդեն 20-ից ավելի կամ գուցե մոտ 20 արդեն հուղարկավորված, նաև Հանրապետության տարբեր մարզերում, այդքան Երևան քաղաքում հուղարկավորված զինծառայողներ ունենք, այսինքն ճշգրիտ տվյալներով հարազատներին հանձնվել է։ Ինչու մինչև այս պահը չի հրապարակում զոհերի անունները, բացի 1-2 դրվագներից, որոնք հերոսական նաև պատումներով կանան հրապարակում։ Նախարարությունը երբեք չի ասել, որ չի հրապարակելու, մենք ասել ենք, որ առաջնորդվում ենք միայն ճշգրիտ անսխալական տեղեկատվությունը։ Այո, ասենք, երբ որ ճշգրիտ լինի, այդ դեպքում ճշգրիտ տվյալներ հրապարակվում են, բոլոր անվանացուցակները հրապարակվում են միայն վերջնական ճշգրտումից հետո։ Մենք պատասխանատու ենք։ Դուք ի վերջո ռազմական իդրության մասին ինչ կարող եք ասել սահմանային, երբ դուք եք եկել նկատում, Տագնապը հասել է Երևան, երբ այնը հայտարարեց ապաստարանները վերականգնելու կամ ապաստարանները պատրաստման բերելու, ուրեմն աշխատանքների մասին ինչ իրավիճակ է, իսկապես շարունակում է Նախիջևանում կամ ընդհանրապես Հայաստանի հետ Ադրբեջան սահմանի շարունակվում է կուտակումները եւ իսկապես իրավիճակը ծայրահեղ լարված է։ Զինված ուժերը ողջ ցավալով կատարում են իրենց արժեք դրված խնդիրը, աչալժորեն իրականացնում պետական սահմանի եւ ինքնիշխան տարածքի պաշտպանության համար նախատեսված բոլոր խնդիրը։